Բարի երեկո, կրկին եթերում ես եմ եւ բնականաբար խոսելու ենք սպորտից, սակայն այսօր փոքրինչ ֆորմատը տարբեր կլինի, քանի որ այս օրհասական պահին, երբ ամեն ինչ շատ հասանելի է սերնդի համար, շատ կարևոր է շեշտը դնել դաստիարակության վրա, եւ այդ դաստիարակությունը պիտի գա ոչ միայն ընտանիքից, այլ նաեւ ուսհաստատությունից, դպրոցներից եւ քոլեջներից։ Եւ այսօրվա իմ հյուրը 12 տարվա մանկավարժի եւ ղեկավարողի փորձ ունեցող մի մարդ է, ով ղեկավարել է Պատանեկության ստեղծագործական կենտրոնը եւ նաեւ իրավապաշտպան է։ Ես շնորհակալ եմ ձեզ Տիկին Արամյան հյուրս լինելու համար։ Ես գիտեմ, թե որքան զբաղված եք դուք այս օրերի ընթացքում, հատկապես որին մենք անպայման կանդրադառնանք մեր Արցախի հայաբնակներին, մեր ազգաբնակներին, սակայն սկսենք սպորտից։ Դուք 12 տարի ղեկավարել եք մի կառույց, որտեղ եղել են տարբեր ընտանիքներից, տարբեր դաստիարակություն ստացած երեխաներ, եւ ուզում եմ հենց խոսքը հիմքը դնել սպորտի բնագավառում, առողջ ապրելակերպի բնագավառում։ Ինչպիսին էր հոսքը այդ տարիների ընթացքում, դուք ինչպես դա կգնահատեք։ Եվ ողջույն, ուրախ եմ իհարկե գտնվել այստեղ, որովհետև չափազանց կարևորում եմ հաղորդաշարը, որը դուք եք վարում եւ նախաձեռնել եք, քանի որ չափազանց կարևոր է այսօր ուշադրություն դարձնել այնպիսի ոլորտներին, որոնք տարիներ շարունակ զարգացման եւ կայացման կարիք ունեն մեր երկրում։ Եվ այո, իրավացիք, այս դժվարին, իրոք ծանր մեծ մարտահրավերների ժամանակահատվածում չափազանց շատ անելիք կա, հատկապես մատաղ սերնդի, ինչպես ասում են, կրթադաստիարակչական աշխատանքների շրջանակում։ Կարևոր է հասկանալ, թե ինչպես կարող ենք մենք յուրաքանչյուրս օգտագործել մեր փորձառությունը, մեր գիտելիքը, մեր անցած ուղին, որպեսզի մեր սերնդի կայացման, զարգացման գործում կարողանանք հստակ ներդրում ունենալ եւ նրանց գրավել դեպի մեզ։ Եվ այս իմաստով թե մարզական, թե առողջարարական եւ թե սպորտային ծրագրերը ուղղակի առաջնային են։ Եվ այս իմաստով կարևոր է շեշտը դնել այն բոլոր ոլորտների վրա, որոնք կարելի է ասել այսօր անուշադրության են մատնված եւ առաջին հերթին մանկապատ ական սպորտի մասով, երիտասարդների հնարավորությունները մարզական ծրագրերում ներգրավելու եւ այն զարգացման բոլոր ծրագրերը, որոնք թույլ են տալիս երեխաներին ծանոթանալ այլոց մշակույթին, կենսակերպին, իրենց ամենօրյա կյանքին եւ կարողանալ փոխանցել մերը նրանց։ Տեսեք, Տիկին Արամյան, մենք դա գիտակցում ենք, մենք փորձում ենք, դուք որպես տնորեն, ով ղեկավարել է այդ ամբողջ կառույցը, ամեն բան ներդրում եք կատարել եւ դեռ շարունակելու եք կատարել, անկախ թե ինչ դիրքում կլինեք, այո, բայց կան մարդիկ, ովքեր ցանկանում են, պարզապես չունեն հնարավորություն, չունեն ֆինանս, չունեն ժամանակ։ Տեսեք, ես ցանկանամ հենց այս պահին դուք շեշտը դնեք գյուղային համայնքների վրա, որովհետև շատ գյուղաբնակ երեխաներ, ովքեր ցանկանում են մարզվել եւ ապրել առողջ ապրելակերպով, չկան սպորտ դպրոցներ, չկա մարզագույք, չկա գումար, որպիսի այդ պարապմունքները վճարվի։ Այդ ձեր մոտեցումը, հանգուցալուծումը, վերջապես լուծումը այս խնդրին ինչպես եք դուք տեսնում։ Չափազանց կարևոր հարց բարձրաձայնեցիք, ինչու, որովհետև ցանկացած պետության զարգացումը միանշանակ պետք է լինի համապարփակ եւ ամենտեղ, այսինքն չենք կարող մենք ունենալ մայրաքաղաքում ուղղակի արտակարգ, բոցաշունչ միջազգային միջոցառումներ եւ բացարձակ ոչինչ չունենանք գյուղական համայնքներում, հատկապես սահմանամերձ եւ սահմանապահ։ Եւ այստեղ է մեր գլխավոր թերացումը, ամբողջությամբ պետության ուսերին պետք է լինի անվճար, լրիվ անհատույց, բոլոր հնարավորությունների տրամադրմամբ բոլոր տեսակի ծրագրերը առաջին հերթին գյուղական համայնքներում։ Եւ ես առնվազն հուսով եմ, որ առաջիկայում, քանի որ առանձնապես վստահելի չեն ծրագրերը, որոնք իրականացվում են կրթադաստիարակչական ոլորտում, այնուամենայնիվ կգտնվեն առնվազն անհատներ, կգտնվեն իսկապես հասարակական եւ մասնավոր սեկտորում մարդիկ, ովքեր կփորձեն ներդրումներ անել այս ոլորտում։ Տեսեք, Տիկին Արամյան, անհատներ այնուհանդերձ այո կգտնվեն, հուսանք, որ կգտնվեն, որ եւ
բոլորիս ցանկությունն է, որպեսզի գյուղական համայնքներում բացվի նման պատանեկական կրթահամալիներ, սակայն պետությունը որպես պետություն իր դիրքում պետք է լինի մեկ օր գոնե։ Բոլորովին վերջերս ինձ մոտ էր սպորտի մշակույթի կրթության գիտության բաժնի փոխնախարար Կարեն Գիլոյանը, ով ուրախացրեց ինձ եւ ասաց, որ շատ աշխատանքներ կատարվում են արդեն մարզերում, սակայն ցավոք ես դեռ չեմ տեսնում, գուցե շտապում եմ, գուցե ոչ, բայց այնուհանդերձ ես նաև ստանում եմ զանգեր, երբ զանգարում են երեխաները, որպեսզի գնան մարզումների, չունեն գույք, չունեն հագուստ, չկա դպրոց, չկա կահավորում, չկա սպորտ դպրոցներ, այ խնդիրը պետք է լուծվի պետական մակարդակով։ Մենք մշտապես մեր հույսը դնում ենք անհատների վրա, բայց չէ՞ որ մենք պետություն ենք։ Գիտեք, այ հենց այստեղ է խնդիրը, երբ մենք պատկերացնում ենք, որ պետությունը, մասնավորապես նախարարությունը, որը կոչված է դա անելու, ունի հստակ գործառույթներ եւ պետք է անի, այնուամենայնիվ մենք տեսնում ենք, որ նախարարությունը միմիայն ռազմավարություն մշակող եւ որոշումներ ընդունող ազգան է, բայց չէ որ այդ մարզադպրոցները, ընդհանուր առմամբ կրթամշակութային տարբեր օջախները ամենևին էլ նախարարությանը չեն պատկանում, դրանք բոլորը համայնքապատկան են եւ այստեղ հարց է առաջանում, ինչու չկա մշտական, ամբողջական, ամենօրյա համագործակցություն նախարարությունների եւ համայնքի միջեւ, եւ ինչու չկա միջգերատեսչական համագործակցություն այս ուղղությամբ, չէ՞ որ միայնակ հնարավոր չէ ոչինչ անել, եւ այս պատճառով մենք այսօր ունենք բացարձակ դժվար ոլորտ, որտեղ չի զարգանում ոչ մանկապատանեկան սպորտը, իսկ մենք մանկապատանեկան սպորտ ասելից կարծում ենք, թե դա մեր չեմպիոն երեխաներն են, ոչ, դա առաջին հերթին առողջ ապրելակերպն է, դա առաջին հերթին ամենօրյա մարզումներն են, դա առաջին հերթին երեխաներին ներգրավելն է դեպի այդ գործընթացները։ Իհարկե, իհարկե, տեսեք Տիկին Արամյան, մենք խոսեցինք սահմանամերջ շրջանների մասին, ես կցանկանամ ձեր թույլտվությամբ անդրադառնալ, թե դուք ինչ ծավալուն աշխատանքներ եք կատարել սահմանամերջ շրջաններում եւ մեր Արցախում, մեր արցախաբնակ հայերի համար, այ սպորտը ինչպես կգնահատեք հենց այդ շրջաններում, որովհետև ցավոք մենք մշտապես պատերազմող երկիր ենք եւ մեր սերունդը միշտ պետք է լինի ոչ միայն հոգով վստահ եւ կազմակերպած, այլ նաեւ ֆիզիկապես առողջ ապրելակերպով։ Ես իհարկե կարծում եմ, որ նախ առաջ բոլորիս պարտքն է եւ մենք միասին ենք որքան ծրագրերում եղել անել ամեն հնարավորը առաջին հերթին իհարկե մարզերի համար եւ սահմանամերձ մարզերի եւ իհարկե անշուշտ Արցախի։ Ես կարևորում եմ բոլոր հարթակների, հատկապես միջազգային հարթակների օգտագործումը Արցախի եւ Հայաստանի մասին խոսելու մասով։ Այո, մենք մշտապես պատասխանում ենք, այո, մենք պետք է հանուն արդարության պայքարելու ճանապարհին կարողանանք օգտագործել բոլոր հարթակները եւ այստեղ ես հիշեցի, որ սպորտը իհարկե միշտ գրավիչ է լինում հատկապես գյուղական համայնքների երեխաների համար եւ որքան ցավալի է, որ նրանք իհարկե չունեն նվազագույն հնարավորությունները, բայց միևնույն ժամանակ այս վերջին աշխարհի առաջնության ընթացքում տեսա, թե ինչպես են արցախցի պատանի ֆուտբոլիստները կոչ անում հենց եզրափակչից առաջ աշխարհի առաջ ֆուտբոլիստներին ուշադրություն դարձնելու Արցախի վրա եւ հատկապես մեր Բերձորում Միջանցքի ուղղակի գարշելի գործողության մեր թշնամու կողմից, եւ տեսեք ինչքան հնարավոր է երեխաներին անգամ նման միջոցառումների ներգրավել, եւ երեխաները զգան իրենց կարեւոր, եւ երեխաները զգան իրենց ներկայացված նաեւ, այո, բայց տեսեք, որ չկան այդ հնարավորությունները եւ մենք երեխաներին չենք կարողանում ապահովել բոլոր հնարավոր անհրաժեշտ առնվազն նվազագույն միջոցներով։ Այո, Տիկին Արամյան, ցավոք մի բան հիշեցի ձեր խոսքից, երբ ինձ շատ անգամ ասում են այս օրհասական պահին սպորտ այդքան կարևոր չէ, մեզ համար հիմա կարևոր է բանակը եւ այլն, անշուշտ կարևոր է բանակը, բայց բանակ են գնում արդեն մարզված մեր տղաները, այո, հատկապես ես կրկնում եմ, պատերազմող երկրում սպորտը պետք է լինի նաեւ կարևոր, առավել եւս երբ բոլորը կարծես հեռախոսներով զբաղված անշարժ նստակյաց կյանքով ապրում են երեխաները, այսինքն մենք գոնե մենք պիտի տանք այդ հնարավորությունը կոչով, քայլերով, որպեսզի երեխաները կարողանան զբաղվել սպորտով։ Դուք անդրադարձակ Արցախի այս մեզ բոլորիս այս չափ տանջող խնդրին փոքրինչ շեղվենք թեմայից, Տիկին Արամյան, կցանկանայի ձեր մտածումը լսել այս հարցի շուրջ, որովհետեւ
Այս պահի դրությամբ մեր հայրենակիցները գտնվում են փակուղու մեջ, և երեկ ես ցավոք համացանցով տեսա, որ արդեն սնունդն է ավարտվում, դեղորայքն է ավարտվում, կան հիվաններ, որոնք չեն կարողանում տեղափոխվել Հայաստան և այլն. Այդ ձեր մոտեցումը, հանգուցալուծումը վերջապես ինչպես եք տեսնում? Շատերը կարծում են, որ մենք այսօր երկրի ներսում պետք է շատ բան փոխենք. Անշուշտ դժվար է չհամաձայնել, որքան կարևոր ճանապարհ ունեինք մենք անցնելու, որպես ազգ, որպես ժողովուրդ, որպիսի այսօրը առնվազն չլիներ այսպիսին, այսպիսի ուղղակի մեզ բացարձակ ոչնչացնող կործանարար։ Մյուս կողմից էլ պետք է հասկանալ, որ յուրաքանչյուր օր մենք պետք է աշխատենք այս ուղղությամբ, ինչ է սա նշանակում, որ այսօր հենց մենք պետք է օգտագործենք բոլոր հնարավորությունները, բոլոր, բոլորի կապերը ցանկացած երկրի հետ, բոլոր կազմակերպությունների ներուժը, բոլոր քաղաքացիների հնարավորությունները, որպեսզի մենք բարձրաձայնենք և հասանելի դարձնենք մեր ձայնը։ Եվ պարզ է, ինչքան էլ մարդիկ ասում են, որ չէ, որ պետք է պահանջել առաջին հերթին կառավարությունից, անշուշտ, իհարկե, և դա կարելի վերաբերելի էր ցանկացած ժամանակի, այո, մենք ունենք պահանջելու ցանկացած կառավարություն, նախկինում, ներկայում, ապագայում, այո, այո, բայց այն է խնդիրը, որ այսօր մենք պետք է իսկապես առաջին հերթին ուշադրությունը հենց միջազգային հանրության գրավենք այս խնդրի շուրջ, որովհետև անհնարին կլինի, որ կարծես բոլորը լուր են, ոչինչ չեն տեսնում, այո, որովհետև իրականում մեր թշնամուն ենգությունը գալիս է նախ եւ առաջ միջազգային որևէ պահանջարկներից, որոնք նրանք կարող են նաև իրենց առաջարկի տեսքով որևէ կերպ ներկայացնել, բայց սա նշանակում է, որ մենք իսկապես պետք է ցույց տանք, որ այսօր ցեղասպանության վտանգի տակ Արցախը և արդեն միասին նաև Հայաստանի հետ պետք է կարողանա ունենալ այնպիսի միջազգային ճանաչում, որը խնդիրը կարգավիճակային չի միայն տեսնում, այլ հենց ցեղասպանությունից փրկվելու և իր անվտանգությունը ապահովելու։ Դուք կարծում եք, մենք չենք ներկայացնում։ Ես կարծում եմ, որ մենք քիչ ենք աշխատում այդ ուղությամբ և քիչ ենք աշխատել նախկինում և այսօր դանաճարկով, որ մեր ուժերը պետք է կրկնապատկվեն, եռապատկվեն, և մենք ամեն օր զուգահեռ, մենք ոչ թե պետք է մտածենք, դե լավ, մի անգամ ասեցինք հերիք է, ամենևին մենք դա անընդհատ պետք է անենք, և պետք է անենք յուրաքանչյուրս առանձին և բոլորս միասին։ Տիկին Արամյան, ինչ անում է թշնամի պետությունը, շատ լավ պրոպագանդում է, չեղած և սուտ կեղծ լուրերով լցնում ամբողջ աշխարհի գլուխը և աչքերը, չգիտես ինչու, մենք ինչու մենք հապաղում, չեմ կարողանում հասկանալ։ Մեզ միշտ թվում է, որ հավանաբար դա նաև դաստիարակությունն է, որ եթե մենք ճիշտ ենք, դա ապացուցելու կարիք չունի, իհարկե ոչ, որտեղ այստեղ ճշտի սխալի, լավի վատի, մեծի փոքրի խնդիր չէ, այլ հստակ դիրքորոշումը անընդմեջ ներկայացնելու և զարգացման ճանապարհին դեպի կայացում գնալու գաղափարը։ Եթե չեմ սխալվում, 11-րդ օրն է արդեն, չենք ներկայացրել, ինչու է աշխարհը լուր, կամ ինչու մենք սպասում ենք անընդհատ, որ որևից է մի երկիր, մի պետություն կարթնանա ու կորոշի ինչ-որ հարց լուծել մեզ համար, այնուհանդերձ մենք պետք է կատարենք մեր քայլերը։ Միևնույն է, վերջում մենք պետք է կատարենք մեր քայլերը, ինչպիսին, բայց այսօր հաշվի առնելով, թե ինչպիսի սպառնալիքներ կան մեր ազգային անվտանգության անմիջապես, մենք այլ տարբերակ մեր ներքին ուժերով, քան ներգրավել այլ հիմնական բարեկամական պետությունների ուղղակի չենք կարող։ Եվ այստեղ իհարկե ես կարծում եմ, որ չափազանց պասիվ է ոչ միայն պետության, այլև հասարակության դերը։ Մենք կարծում ենք մեկ անգամ, մենք սխալ ենք մենք, որ կարծում ենք մեկ անգամը բավարար է, մենք դա պետք է անընդհատ անենք, և այո, զուգահեռ մեր կյանքին, ոչ ոք չի ասում մենք բոլորս պետք է սոված մնանք, բայց աշխատենք, ոչ ոք չի ասում մենք պետք է չքնենք, բայց աշխատենք, մենք ամեն ինչ էլ պետք է անենք, բայց զուգահեռ պետք է օրի բուն աշխատենք, հակառակ դեպքում մեզ մոտ ոչինչ չի ստացվի։ Տիկին Արամյան, հուսանք, որ ձեր խոսքը իսկապես հասանելի կլինի մարդկանց, ովքեր նաև մենք, նաև հասարակությունը, և պետք է իսկապես գործել, պետք է ամեն րոպե գործել։ Այդ թե ինչու է կարևոր հենց զանգվածային լրատվամիջոցների դերը և հատկապես այնպիսի մարդկանց, ինչպես դուք եք, Տիկին Սարգսյան, որովհետև եթե չլինեն մարդիկ, ովքեր աչալուրջ, տեսնելով խնդիրը, ամեն օր փորձում են բարձրաձայնել, որ որևէ բան փոխվի, մեզ մոտ ոչինչ չի ստացվի։ Այո, այո, վերադառնանք սպորտին թերևս, Տիկին Արամյան, տեսեք, դուք երկար տարիներ, ինչպես ասացի, արդեն ղեկավարել եք մի կառույց, որտեղ եկել են մանկապատանեկան ծրագրերով և այլն հանդես եք եկել, ցանկանայի հենց սպորտի բնագավառը ներկայացնեիք,
Հոսքը ինչպիսին էր երեխաների, կուրախացնեք մեզ թվերով։ Միանշանակ ուրախալի է, հատկապես երբ մենք ունեինք այնպիսի յուրահատուկ ընդհանուր այս սպորտախումբ, ինչպիսին է օրինակ հնգամարտը, որովհետև երեխաները այդտեղ սովորում են այն, ինչ իրենց միևնույնը հետաքրքիր է, դա առաջին հերթին կրակելն է լազերային զենքից, և երեխաները իհարկե դա շատ սիրում են։ Իդեպ դա մեզ շատ անհրաժեշտ բան է, այո, այո, մանավանդ, որ դա բացարձակ անվտանգ է, չէ՞, որ զենքը լազերային է, երեխաները սիրում են, վազում են, մրցում են, որը վերածվում է մի քիչ խաղի, այո, այո, նրանք նաև հնարավորություն են ունենում մասնակցել լողային վարժանքներին, չէ՞, որ երեխաները դա նույնպես սիրում են, այսինքն կան ոլորտներ հենց սպորտաձևի, որոնք երեխաներին միշտ հետաքրքիր են լինելու, և դա իհարկե անշուշտ կրակելու միջոցով իրենց դրսևորելը, դա լողն է, դա վազքն է, դա մինի ֆուտբոլն է, այսինքն դահլիճային, որը որ հնարավոր են դարձնում երեխաների անմիջական շփումը, և դա և առողջարար է, և մարզում է նախատեսում, և հնարավորություն երեխաների համար ընտրել որևէ սպորտաձև։ Թվերը իհարկե հրաշալի են, որովհետև մենք նախ եւ առաջ աշխատել ենք իհարկե նաև առանձնահատուկ երեխաների հետ, այսինքն կրթության և զարգացման առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների հետ, ու տրամադրել ենք նաև և սպորտահլիճը, և լողավազանը, և կարողացել են նրանք նույնպես ունենալ մեծ հոսք, և դրանով և ոչ միայն իրենց բուժ հոգեբանական վերականգնողական ծրագրերն անել, այլ նաև հավասարը հավասարին կարողանալ մաղթել։ Ուրախացրեցիք ինձ, որովհետև ես դա չգիտեի, և իսկապես դա լուրջ և մեծ աշխատանք էր, և շատ անհրաժեշտ աշխատանք է, Տիկին Արամյան։ Նաև ես պիտի ասեմ, որ հնարավորություն եմ ունեցել ձեր ղեկավարած շրջանում լինել այն սպորտահլիճում, որը դուք կառուցել էիք։ Կցանկանամ, լավ, արդյոք չեք ցանկանա նմանատիպ մի կառույց, մանկապատանեկան ինչ-որ ստեղծագործական հիմնարկություն հիմնել հենց մեր գյուղական համայնքներից որևիցե մեկում։ Ես կարծում եմ, որ յուրաքանչյուրում է դա անհրաժեշտ, և պետք է սկսել փոքրիկ ծավալից, և տեսնել, որքան հնարավոր է դրան կանդլայնել, և ես կարծում եմ, որ յուրաքանչյուր ոչ միայն այսօրվա դրությամբ խոշորացված համայնքում պետք է մեկական լինի, այլ խոշորացված համայնքի մաս կազմող վարչական հատվածներում նույնպես, այսինքն գուցե այո, երեխաների քանակը տարբեր է ամեն տեղ, բայց հնարավորությունները ըստ դրա պետք է լինեն բացարձակ հավասար, և այո, ոչ որ կրթությունը նախատեսում է առաջին հերթին երեխաների ներգրավվածությունը զարգացման բոլոր ծրագրերում, և ես հուսով եմ, որ առաջիկայում մենք կարողանանք իսկապես ստանձնել նման պարտավորություն, և կարողանալ գոնե փոքրիկ, ամենաեզրի, ամենահնարավորություններով քիչ գյուղական համայնքից, որպեսզի այդպիսի մի կարողանանք կենտրոն հիմնել։ Ամեն ինչից անկախ ես վստահում եմ ձեր աշխատանքային փորձին, ձեր նվիրվածությանը, ձեր գիտելիքին, և ես հույս ունեմ, որ դուք կլինեք առաջիններից, ով կանի նման մի գեղեցիկ բան մեր երեխաների համար, ովքեր ապրում են պարզապես ոչ Երևանում, պարզապես այդպես է ստացվել։ Հուսով եմ միասին կլինեք, և սպորտային լրագրության մասը դուք ինքներդ կստանձնեք, մեծագույն այնքան կարևոր և զարգացող ոլորտ է, որտեղ մենք հաստատ ասելիք ու անելիք ունենք։ Մեծագույն սիրով, Տիկին Արամյան։ Հյուրս Տիկին Արամյանն էր, ում հետ կարող ենք խոսել երկար և շատ հետաքրքիր, սակայն ժամանակի սղության պատճառով թերևս այսօր այսքանը կհանդիպենք անպայման։